Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ավանդույթի համաձայն, խնդրում եմ ոտնկայս մեկ րոպե լռություն։ Հարգելի գործընկերներ, սկսում ենք արտաքին հարաբերությունների հանձնաժողովի և ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը։ Այսօր մենք կլսենք արտաքին գործերի նախարար պարոն Մնացականյանին, գիտեք, որ 21 թվականի պետական բյուջեով նախատեսված հատկացումներն են քննարկվում, և հասկանալով ներկայիս նավիրողությունները, վստահաբար կլինեն երևի նախարարին իրավիճակով պայմանավորված այլ հարցեր, կարծում եմ այսօր մենք այդ հնարավորությունը այդուհանդերձ կունենանք, և նկատի ունենալով նաև, որ ծանրաբեռնված է նախարար այսօրերին, ամենայն հավանականությամբ հնարավորություն կտանք, որպեսզի ժամը 1-ի և 3-ի նիստերին այդուհանդերձ մասնակցի նախարարի տեղակալը հետագայում։ Պարոն Ջանջուղացյան, եթե դեմ չեք, ֆինանսների նախարարության զեկույցի հատվածը հիմա բաց թողնենք, որպեսզի ավելի շատ ժամանակ թողնենք պարոն Մնացականի զեկույցի համար։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ հրավիրել արտաքին գործերի նախարար պարոն Մնացականյանին։ Համեցեք, պարոն Մնացականյան։ Բարի օր, հարգելի նախագահներ, ազգային ժողովի պատգամավորներ, շնորհակալություն, որ այսինքն ուրախ եմ, որ ունենք առիթը քննարկելու մեր առջև դրված խնդիրները և հարցերը, և բնականաբար մեր քննարկումները վերաբերվում են բյուջեին, 2021 թվականի բյուջեին, ես իհարկե հաշվի եմ առնում, որ մենք բավական ընդարձակ քննարկումներ ենք ունեցել տարվա ընթացքում, և վերջի անգամ օգոստոսի 24-ին, և ես առիթը ունեցել եմ ուրվագծել այն բոլոր գերակայությունները և նպատակները, որ դրված են արտաքին գերատեսչության և արտաքին քաղաքականության համար, արտաքին քաղաքականություն իրականացնելու մեր կարողությունների ամրապնդման առումով։ Այդ նպատակները մնում են արդիական, ես հիշեցնեմ, որ մեր հիմնական ուղությունները, գերակայությունները 2021 թվականի համար, մենք ձևակերպել ենք հետևյալ կերպ գլոբալ և տարածաշրջանային անվտանգություն, Հայաստանի բարեփոխումների, տնտեսական և ենթակառուցվածքային զարգացման աջակցություն և հայապահպանության և արտերկրում Հայաստանի կերպարի ներկայացում։ Այս երեք ուղությունները բնականաբար մենք շարունակելու ենք հետապնդել որպես գերակայողություններ 21 թվականին։ Ես նաև ներկայացրել եմ ձեզ այն ուղությունները, որով մենք մտադիր ենք ուժեղացնել կարողությունները արտաքին գերատեսչության։ Սկզբունքորեն ես կարծում եմ, որ այս երկու տարվա ընթացքում մենք հետևողականորեն շարունակել ենք և շարունակում ենք բարեփոխումների գործընթացը, որի հիմքում դրված է մեկ կարևոր նպատակ՝ մասնագիտական պրոֆեսիոնալ կարողությունների ամրապնդումը արտաքին գերատեսչության և մեր գործողությունների գործունեության հիմնումը բացարձակապես մեր ազգային ռեսուրսի վրա, մեր կարողությունների վրա, համադրելով մեր 30 տարվա ընթացքում կուտակված ինստիտուցիոնալ փորձը, նոր կադրային կարողությունների ամրապնդումը և համագործակցությունը մեր միջազգային գործընկերների հետ այդ կարողությունները էլ ավելի ամրապնդելու և պրոֆեսիոնալիզացնելու առումով։ Այս գործընթացը շարունակական է և մենք արդեն, ինչպես որ ծրագրել ենք, հասկանում ենք, որ անհրաժեշտ է լինելու որոշ ժամանակ, որպեսզի համակարգը
ստաբիլիզացվի այս բարեփոխումների շրջանում եւ մենք արդեն տեսնում ենք որ սկզբունքորեն մենք արդեն այդ փուլում ենք երբ արդեն բարեփոխումների արդյունքները հնարավորություն են մեզ տալի այլ ավելի կանոնավորելու ծրագրավորված բարեփոխումների աշխատանքները եւ ծրագրավորված աշխատանքը կադրային առումով, կադրային կարողությունների ամրապնդման առումով եւ ընդհանրապես ռեսուրսի ամրապնդման առումով։ Դուք գիտեք, որ մենք խոսել ենք սրա մասին նաեւ օգոստոսի 24-ին, որ մենք նպատակ ունենք որոշ ուրեմն շարունակելու ընդլայնումը մեր ներկայացուցչության աշխարհի տարբեր կետերում մենք որոշ շտկումներ ենք մցրել դրա մեջ, հաշվի առնելով այն իրողությունները, որ ունեցել ենք 2020 թվականին, եւ բոլոր դեպքերում այս պայմաններում կառավարության եւ վարչապետի ուղղությամբ եւ ղեկավարությամբ մենք փորձել ենք պահպանել մեր նպատակները 2021 թվականին եւ պահպանել դա բոլոր առումներով՝ գործողությունների եւ դրանց ուրեմն ֆինանսական համալրմամբ։ Մենք նախատեսում ենք բյուջեի լրացուցիչ հատկացում։ Հիշում եք, նաև խոսել ենք սրա մասին, խոսել ենք, թե ինչպիսին է ընդհանուր բյուջետային համալրումը մեր գործունեության և որ մենք շահանակաբար ամրապնդելու ենք այդ կարողությունները և ամրապնդելու ենք ֆինանսական համալրումը մեր բարեփոխումների և մեր կարողությունների ամրապնդման և այդ նպատակը մնում է օրակարգում 2021 թվականի համար և մենք ելնում ենք նաև նրանից, որ մեր նպատակն է Հայաստան դիվանագիտական ներկայացությունների պահպանման ծախսերը իրականացնել բացառապես պետական բյուջեի միջոցներով և նվազեցնել կամ բացառել այն տարբեր այլ միջոցները, որոնք բյուջեից դուրս են և որոնք վերաբերում են անմիջապես դիվանագիտական գործունեության իրականացման գործառույթներին։ Մենք հաշվարկել ենք պահպանման առնչող առաջնահերթ խնդիրները, ներկայացրել ենք առաջարկություններ և մենք նախատեսել ենք նաև բյուջետային համալրում այդ առումով, որը կկազմի մոտավորապես 476 միլիոն դրամ։ Մենք նաև մենք գիտեք, որ մենք խոսել ենք սրա մասին, նորից հիշեցնեմ, որ մենք ապահովել ենք բարեփոխումներ, որոնք միջազգային և ազգային փորձի վրա հիմնված հնարավորություն են տալիս մեզ վերադասավորել, այսպես ասենք, վերադասավորել մեր դիվանագիտական ներկայացությունների դիվանագիտական ներկայացություններում մեր փոխհատուցումների համակարգը, որպեսզի կարողանանք էլ ավելի բալանսավորել և էլ ավելի ճշգրիտ համակարգ ներդնել և այդ առումով սա վերաբերվում է առաջի հերթին հավասարաչափ կարողությունների հավասարաչափ զարգացմանը բոլոր դեսպանություններում, որոնք գտնվում են աշխարհի տարբեր կետերում և ունեն տարբերվող պահանջներ, և որպեսզի մենք բալանսավորենք և ուժեղացնենք այդ կարողությունները և նվազեցնենք տարբերությունները, գիտեք, տարբերությունները դեսպանությունների միջև, գիտեք, որ մեր այդ կոնտեքստում մեր բարեփոխումների կարևոր տարերից մեկը այն է, որ մենք փորձում ենք մաքսիմալ լայն աշխարհագրական ռոտացիա իրականացնել յուրաքանչյուր դիվանագետի համար և այդ առումով բալանսավորումը ներկայացությունների կարողությունների աշխարհի տարբեր կետերում
մեր կարևոր նպատակներից մեկն էր։ Այսինքն յուրաքանչյուր դիվանագետ, երբ որ իր փորձը կուտակում է աշխարհի տարբեր կետերում եւ մի գետի փորձը ներդրում է այլ կետում, այլ ուղությամբ եւ այդ ամբողջ համակարգի մեջ դա առավել ուշեղացնում է մեր պրոֆեսիոնալ կարողությունները եւ մեթոդը այդ աշխատանքային իր արդյունքները արդեն ասեմ որ արդեն ցույց է տալիս, ի ցույց է դնում արդյունավետությունը նման մոտեցման։ Երաջորդ մեր կարևոր նպատակը ուժեղացնելն է դիվանագիտական մեր ներկայացուցիչների կարողությունները նաև մարդկային ռեսուրսի ավելացման առումով։ Այս տարվա հաջորդ տարվա համար մենք նախատեսում ենք 8 հաստիկով ավելացնել մեր տեղափոխել հաստիկները կենտրոնական ապարատից տեղափոխել օտար երկրյա մեր դիվանագիտական ներկայացուցիչներ արտասահմանում։ Սա նույնպես հետևական աշխատանք է լինելու եւ մեզ անհրաժեշտ է լինելու բալանսավորել կազմի ներկայությունը կենտրոնական ապարատում եւ դիվանագիտական ներկայացություններում եւ ապահովել ավելի կարգավորված ռոտացիոն համակարգը ծառայության մեջ։ Գիտեք, որ մենք բավական երկար ժամանակ ունեցել ենք իրավիճակներ, երբ որ մեր ներկայացությունները ներկայացված են եղել կամ համալրված են եղել բացարձակ մինիմալ կազմով եւ դա բնականաբար ունեցել է իր անմիջական ազդեցությունը աշխատանքի որակի վրա։ Եվ նորից կրկնեմ, որ սա ոչ թե ուղղակի առանձին վերցրած տեղերում հարցեր լուծել է, այլ ընդհանուր համակարգի մեջ դիտարկելն է ընդհանուր համակարգի մեջ այնպիսի գործողություններ, որոնց ազդեցությունը ամբողջ համակարգի վրա է, ոչ թե առանձին դեսպանությունների, այլ մի տեղ մի քայլ անելով հաշվարկում են նաև դրա ազդեցությունը այլ ուղություններով։ Ասենք մենք ունենք դեսպանություններ, որոնք ծածկում են մեկ երկրից ավել, ուրեմն ծածկույթ ունեն, ներկայացնում են Հայաստանը մի տեղից, բայց նաև ներկայացված են որպես ոչ ռեզիդենտ այլ տեղերում։ Սա նույնպես մենք վերահաշվարկում ենք, որպեսզի ավելի օպտիմալ, ավելի ռացիոնալ մեթոդ գտնենք։ Այդ աշխատանքը շարունակվելու է եւ հաջորդ տարվա 22 թվականի համար պետք է մենք նախատեսենք ըստ ծրագրերի նախատեսենք այդ բալանսի ապահովման այդ գործառույթը։ Հաջորդ մեր կարևորագույն ուղություններից մեկը եղել եւ մնում է մեր դիվանագիտության ոլորտում մասնագետների պատրաստման եւ վերապատրաստման համակարգի ամրապնդումը, եւ մենք ունենք մեր ազգային ինստիտուտը, ազգային պլատֆորմը դրա համար, եւ դա մեր այսօրվա նպատակը ուժեղացնելն է ոչ միայն նոր կադրերի պատրաստումը, այլ եղած կադրերի վերապատրաստումը եւ դրա կանոնակարգված եւ ծրագրավորված իրականացումը ամբողջ համակարգում։ Եւ նաեւ գիտեք, որ մեր այդ ազգային պլատֆորմը, պատրաստման եւ վերապատրաստման ազգային պլատֆորմը ինքը ծառայում է նաեւ պետական համակարգի եւ ազգային համակարգի, եւ ոչ միայն դա պետական ինստիտուտներին վերաբերվում, այլ պետական ինստիտուտներից դուրս եւս նաեւ մեր քաղաքացիները հնարավորություն ունեն պատրաստման եւ վերապատրաստման այն ոլորտներում, այն հարցերում, որոնք վերաբերվում են արտաքին քաղաքականությանը, արտաքին ոլորտին։ Սա նույնպես եղել եւ մնում է մեր կարևոր նպատակը։ Այս շրջանում նորից մենք կարիք ունեցել ենք խոսելու, թե ավելի ինչ մանրամասների մասին տարբեր ուղություններով մեր աշխատանքների եւ գործառույթների, որոնք նորից կրկնեմ վերաբերվում են մաքսիմալ ամրապնդմանը մեր կարողությունների։ Սա
մեզ համար կարևոր է նաև այն ուղղությունը, որը անմիջապես ծառայություն է տրամադրում մեր քաղաքացիներին Հայաստանում և Հայաստանից դուրս, հիպատոսական ոլորտը նույնպես շատ կարևոր ուղղություն է, այստեղ և արտաքին գերատեսչությունը և նաև համագործակցությամբ մեր մյուս գործընկերների հետ պետական այլ մարմիններում շարունակում ենք իրականացնել այն գործառույթները, որոնք առավել դյուրացնում են ծառայությունները մեր քաղաքացիների համար, և ստեղ շատ կարևոր է նաև նոր տեխնոլոգիաների օգտագործումը դյուրացնելու համար ծառայությունների տրամադրումը, դա նույնպես եղել շարունակվում է, դա մենք արդեն ներդրել ենք որոշ նոր համակարգեր, որոնք հնարավորություն են տալի մարդկանց խուսափելու անտեղի կամ ոչ անհրաժեշտ ճանապարհորդություններից իրենց երկրի ներսում, որպեսզի հասնեն այն բայրը, որտեղ գտնվում է մեր ներկայությունը, և այնտեղ ստանան ծառայությունը, այլ նաև համապատասխան մեթոդների և համապատասխան կարողությունների միջոցով իրականացնել դա առանց տեղաշարժի, և սա նույնպես կարծում եմ, որ կարևոր ներդրում էր մեր ծառայությունների որակի բարձրացման առումով։ Սա ևս եղել և մնում է մեր կարևորագույն աշխատանքներից մեկը։ 2020 թվականը բնականաբար մեզ համար չափազանց ծայրահեղ լարված և ծանրաբեռնված տարի էր, արդեն տարվա սկզբից մենք փաստորեն աշխատում էինք ճգնաժամային պայմաններում, համավարակի ազդեցությունը բավական մեծ էր բոլոր առումներով, արդեն մարտ ամսից մեր մոտ աստիճանաբար բարձրանում էր տեղը, և վարակի հետ կապված մեր աշխատանքների այդ ծավալը աստիճանաբար կլանում էր ամբողջ ծառայությունը, և դա հիմնական մեր գերակայությունն էր տարվա սկզբից, արդեն մարտ ամսից ի վեր նորից առիթ ունեցել ենք խոսելու, գիտեք, ինչպիսի աշխատանքներ են տարվել, և թե մեր քաղաքացիների, թե տեղափոխման, թե նաև կառավարության ներսում, կառավարության այսպես ընդհանուր աշխատանքների շրջանակներում այն գործողություններին, որոնց աջակից է եղել կամ անմիջապես դերակատար է եղել առաջնային արտաքին գերատեսչությունը։ Մենք ունեցել ենք նաև զարգացումներ տարվա ընթացքում, որոնք ուղղակի ազդեցություն են ունեցել մեր անվտանգային միջավայրի վրա, այն զարգացումները, որտեղ են ունեցել արևելյան միջերկրականում, մերձավոր արևելքում, մերձավորակի տարբեր երկրներում, դրանք եղել են անմիջական ազդեցություն ունեցող զարգացումներ մեր անվտանգային միջավայրի վրա, և ի վերջո շատ լավ գիտեք, որ բոլորս գիտենք, թե այս ամենը արտահայտվել է ի վերջո այն իրողության վրա, որը ներկայումս գերակայում է մեր ամբողջ ազգային օրակարգում, և բնականաբար արտաքին ոլորտում ևս։ Այս առումով մեր աշխատանքները այսօր ամբողջովին ուրեմն թելադրված են այս նոր իրողությամբ, և մեր աշխատանքները մնում են չափազանց կարգավորված, համակարգված նայություն կարավորության ներսում, և համապատասխան բոլոր մեր գործընկերների միջև իրականացվում է այդ անհրաժեշտ գործառույթը, որպեսզի մենք կարողանանք համակարգված և միասնական մեր գործառույթները իրականացնել այս ներկա պայմաններում։ Եվ նաև ես ուզում եմ առիթից օգտվել, և նաև իմ խորին իրավագիտությունը ձեզ հայտնել այն
կարևոր համագործակցության համար, որ մենք ունենք մեր ազգային ժողովի գործընկերների հետ նորից համակարգված եւ համագործակցությամբ իրականացնելու մեր այս գերակա ազգային այս մարտահրավերը, որի առջև մենք հիմա կանգնած ենք, եւ բնականաբար մեր սա շահնակում է մնալ մեր անմիջական գերակա խնդիրը, մեր վճռականությունը եւ ինքնավստահությունը ինձ մոտ երբեւե որեւէ կասկած չի առաջացել, եւ դրա արդյունքները մենք տեսնում ենք ամենուր, եւ այդ ոգով շահանակելու ենք աշխատել հասնելու համար մեր գերական նպատակներին, գերական նպատակները, որոնք արտահայտված են բազմաթիվ ձևերով եւ բազմաթիվ առիթներով, եւ վստահ եմ, որ մեր երկուսության մեջ մենք առիթ կունենանք խոսելու ավելի մանրամասն, եւ նույն ժամանակ վստահ եմ, որ հաշվի առնելով ֆորմատը մեր քննարկման, վստահ եմ, որ մենք բոլորս կունենանք այդ ընկալումը, որ առանձին հարցեր կամ տարբեր հարցերի շուրջ մենք կլինենք մի փոքր ավելի զուսպ կամ խնայողական մեր մեկնաբանություններում, բնականաբար շատ պարզ պատճառներով, որովհետև իրողությունները, այսինքն իրավիճակի զարգացումները պահանջում են նաև համապատասխան զգոնություն մեր մեկնաբանություններում եւ տեղեկությունների եւ տեղեկատվության մեր ուրեմն քննարկումներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հարգելի գործընկերներ, նախքան հերթագրում հարցերը տալու համար, ես խոսքը փոխանցեմ նաև իմ գործընկերոջ պարոն Ռուբինյանին նիստի վարումը շարունակելու համար։ Համեցեք, պարոն Ռուբինյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քանի որ ավանդաբար թեմայից շեղվող հարցերն են լինում եւ հասկանալի է, որ հիմա դրանք ավելի շատ կլինեն, ես առաջարկում եմ նախ բյուջեին վերաբերող հարցերը հնչեն, եւ երբ դրանք ավարտվեն, անցնենք մյուս թեմաներին, եթե մնա ժամանակ, եւ սկսենք թեմայի վերաբերյալ հարցեր։ Բյուջեի մասին ոչ ոք հարց չունի։ Լավ, խնդրեմ, Տիկին Հայապետյան։ Հարցը ինձ թվում է ինչ-որ առումով առնչվում է բյուջեին, որովհետև դուք խոսեցիք դրսում կարողությունների զարգացման, հավելյալ գումարներ հատկացնելու, այսինքն մենք մեր խնդիրները լուծենք մեր միջոցներով։ Հարցս հետևյալը կլինի, արդյոք մենք առիթներ ունեցել ենք դրա մասին խոսելու, նաև կենտրոնական ապարատի կարողությունների զարգացման ուղղությամբ ինչ քայլեր, հնարավոր մեթոդներ, միջոցներ են ձեռնարկվում, և նույն ժամանակ այս իրավիճակում ակնհայտ է դառնում դեսպանների, դեսպանատների կատարած աշխատանքը և դրա նշանակությունը, որովհետև արտաքին դաշտն էլ դա մեկ այլ ռազմաճակատ է հստակ, որտեղ ամեն մեկը իր դիրքն է պահում, և կան դիրքեր, որոնք հոյակապ են պահվում, և նույն ժամանակ կան, որտեղ կարող ես նկատել թերացումներ։ Հարցս հետևյալն է, արդյոք մենք ունենք դեսպանների համալրման խնդիր, որովհետև կան տեղեր, որտեղ մինչ օրս մենք չունենք դեսպաններ նշանակված, և դա հավելյալ խնդիրներ է առաջացնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչ վերաբերվում է ներքին կենտրոնական ապարատի մեր կադրային կարողությունների ամրապնդմանը, և ստեղ նորից պետք է կրկնեմ, որ այս մասը հիմնականում այդ հատվածը մաս է կազմելու ընդհանուր բարեփոխումների փաթեթի պետական ծառայության, որը մեր ընդհանուր կառավարության ընդհանուր գործառույթն է, և այդ կոնտեքստում ենք մենք իրականացնելու բարեփոխումը, որը վերաբերվում է կենտրոնական ապարատին, ընդհանուր պետական ծառայության ուրեմն կոնտեքստի ներքո։ Ինչ վերաբերվում է համալրումներին, ուրեմն այս փուլում եւս մեր վերջի զարգացումները կարծես մի փոքր դանդաղեցրեցին, բայց չկանգնացրեցին, որտեղ այս փուլում հիմա արդեն տեղի է ունենում այն, ինչ որ դուք նշեցիք որպես համալրում։ Այո, այս շարժը շարունակվում է, մենք պլանավորված ձևով
եկանք հասանք այս փուլին, սա այսպես ասենք երրորդ ֆազան էր, երրորդ ֆազան էր ռոտացիոն, հա, դեսպանների մակարդակով, եւ սկզբունքորեն կարծում եմ, որ մենք արդեն մտնում ենք մի դաշտ, երբ որ նաեւ այդ մակարդակով պլանավորումը մեզ մոտ կդառնա շատ ավելի սահուն եւ ավելի հեշտ, եւ նաեւ կառավարման որակը կբարձրանա ոչ թե դեսպանությունների, թե կենտրոնական ապարատի ներսում, եւ որակը կբարձրանա նաեւ այն առումով, որ մենք այսօր ունենալով բարձր դասի ռեկավար ուղակի հատվածը բավական պրոֆեսիոնալիզացված, մենք հետևողականորեն մոտենում ենք այդ պահին, երբ որ արտաքին ոլորտի, այսպես ասեմ, հորիզոնտալ կառավարումը ավելի կուժեղանա, եւ դրանից, այսինքն, երբ որ յուրաքանչյուրությամբ կառավարման մակարդակը կբարձրանա, ավելի կբարձրանա պատասխանատվության մակարդակը եւ գործառույթներ իրականացնելու մակարդակը բարձրանում է, բարձրացել է, բարձրանում է, եւ սփրումը պատասխանատվության ավելի ամրապնդվում է, եւ այդ խիստ վերտիկալ համակարգից հորիզոնտալ համակարգի կառավարման մեր նպատակը փաստորեն շատ մոտենում ենք դրան, եւ սա շատ էֆեկտիվ մեթոդ է աշխատելու, շատ էֆեկտիվ այն առումով, որ հաշվի առնելով յուրաքանչյուրի կարողությունները եւ փորձը, եւ կարողությունը նաեւ պատասխանատվություն կրելու եւ իրականացնելու քաղաքականություն, իրականացնելու քաղաքականություն եւ համալրելու դա ընդհանուր մեր, ուրեմն, ընդհանուր կառավարման համակարգի մեջ, մեզ կարողություն է տալու հասնել այդ նպատակին եւ էֆեկտ կառավարման էֆեկտիվության առումով շատ ավելի բարձր մակարդակ ստանալ։ Պարզ ասած, դեսպանների համալրման գործընթացը հենց հիմա տեղի է ունենում, եւ բնականաբար այդ գործընթացը այնպիսին է, որ եւ որ հրամանի պահին են հայտարարվում, որ ուրեմն այդ գործընթացը ավարտվել է, հաշվի առնելով սուզա մեր քմաճուկչի, այլ սա պահանջն է աշխատանքի, որովհետեւ կապված է նաեւ այլ երկրի ուրեմն համաձայնության հետ, որտեղ մենք նախատեսում ենք փոփոխություն իրականացնել կամ նոր մարդ նշանակել։ Հիմա դա տեղի ունենում, եւ վստահ եմ, որ շատ շուտով այս մոտակա ամիսները, մենք մի ամիս մոտավորապես հետ ընկանք, մեկ ամիս հետ ընկանք, բայց որևէ դեպքում չկանգնեցինք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք ունեք, Տիկին Հարապետյան, չունեք, խնդրեմ փոխչտեմ։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, հայտնի է, որ խնայել դիվանագիտության վրա, դա նշանակում է պատրաստ լինել ավելի շատ գումար ծախսել զենքի վրա։ Առաջին հարցս կլինի հետևյալը. արդյոք դուք կարծում եք, որ առ այսօր մենք խնայել ենք դիվանագիտության վրա, թե ոչ, եւ արդյոք եթե ավելի շատ գումարներ ծախսենք դիվանագիտության վրա, այսօր միգուցե ավելի շատ դաշնակիցներ ունենայինք մեր կողքին, այդ թվում այնպիսիք, որոնք պատրաստ կլինեին նաեւ արյուն թափել մեզ համար, արդյոք կարծում եք, որ կարող էր դա լինել, թե ոչ։ Մյուս հարցս կվերաբերի ուժային կենտրոններին այս աշխարհի։ Արդյոք մենք բավարար միջոցներ ծախսել ենք առ այսօր, որպիսի առաջ մղենք մեր շահերը այնտեղ, եւ որպիսի ավելի մեծ ընդհանուր շահեր գտնեինք համատեղ, եւ հետարքրությունը մեծացնեինք մեր երկրի նկատմամբ այդ առումով։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, ես այդպես չէի վերաբերվի եւ չէի թերագնահատի Հայաստանի աշխարհաքաղաքական դիրքերը միջազգային հարաբերություններում, եւ նաեւ չէի էլ գերագնահատի, որովհետեւ յուրաքանչյուրս հասկանում է շատ պարզ, թե ինչպես է ձևավորված աշխարհակարգը։ Ինչ վերաբերում է ռեսուրսներին, ես անկեղծ ասած, մեր ամբողջ
նպատակը այս շրջանում եւ մեր քննարկումներում նաեւ եղել է շատ հստակ։ Ուղղակի գումարը բավարար չի։ Ուղղակի ասել, որ մեզ անհրաժեշտ է ավելի շատ գումար, դա բավարար չի։ Եթե համակարգը համապատասխան բարեփոխումների չի ենթարկվում եւ համապատասխան իրական ծրագրված կարողությունների ամրապնդման նպատակ չի հետապնդում, գումարները որևէ որակական փոփոխություն կարող են չտան։ Որ մենք խոսել ենք նրա մասին, որ այո, Հայաստանի արտաքին գերատեսչության բյուջետային սնումը եղել է շատ խնայողական։ Եվ համեմատած նաև մեզ հետ համեմատելի երկրների հետ, ինքը եղել է ընդգծված խնայողական։ Մեր մոտեցումը եղել է այլ, եւ այս կառավարության ներսում եւ նաեւ պետք է ասեմ, վարչապետի շատ հստակ ուրեմն ընկալման, կառավարման այդ եւ մոտեցումների շնորհիվ մեզ հնարավորություն է տրվել իրականացնել հենց այդ նպատակը, ոչ թե ուղղակի խոսել ֆինանսներից, այլ խոսել ֆինանսներից, որոնք նպատակային են, որոնք իմաստ ունեն միջնաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրավորման մեջ ինստիտուցիոնալ կարողությունները ամրապնդելու։ Եվ այս տրամաբանությամբ է, որ մենք օրինակ 19 թվականին մենք չենք մոտեցել եւ եկել ասել, գիտեք, գումարները քիչ են, պետք է գումարները ավարտել, ավելացնել։ Մենք գիտակցել ենք, որ անհրաժեշտ է ունենալ, եւ մենք ունեցել ենք պարոն Ջանջուղեզյանը այստեղ, եւ մենք ունեցել ենք շատ ընթերցակ քննարկումներ եւ ֆինանսների նախարարության մեր գործընկերների հետ, եւ կառավարության եւ փոխվարչապետների հետ, եւ վարչապետի ներկայությամբ, վարչապետի ուրեմն ղեկավարմամբ շատ ընթերցակ քննարկումներ, թե ինչպես ենք մենք մտնում, ինչի համար, այսինքն գումարները նպատակային են։ Եվ 19 թվականին, օրինակ, մենք երբ որ սկսել էինք բարեփոխումները, դեռևս չենք կարող գալ ասել, գիտեք, մեզ գումարը պետք, դրա համար մենք ծրագրավորված ենք եկել, որ այսօր, երբ որ այս հարցը մենք քննարկում ենք, դա քննարկման ենթակա նույն, ասենք, նույն փոխհատուցումների հարցը մեզ պահանջվել է մոտավորապես 8 ամիս, 9 ամիս, որպեսզի մենք մշակենք իրապես մնայուն ազգային համակարգ, որը կծառայի երկար տարիներ։ Եվ հիմնվում է մեր ազգային փորձի եւ միջազգային փորձի այդ համադրման վրա։ Եվ նույնը վերաբերվում է մյուս ուղություններին եւ մյուս բարեփոխումների մյուս ուղություններին։ Այսինքն, ֆինանսները իմաստ ունեն, երբ որ դրանք նպատակային են եւ դրանք համալրում են կոնկրետ գործառույթներ, եւ այդ գործառույթները վերաբերում են ինստիտուցիոնալ ամրապնդմանը մեր արտաքին ծառայության։ Ինչ վերաբերվում է ձեր ձևակերպված հարցերին, թե արդյոք մենք, ես ձեզ հետ չեմ կարող համաձայնվել այն առումով, որ մենք բարեկամների պակաս ունենք աշխարհում։ Մենք բարեկամների պակաս չունենք աշխարհում։ Մենք համագործակից պետություն ենք տարբեր հարթակներում, տարբեր ուղություններով։ Մենք շատ հստակ ենք մեր արտաքին քաղաքականության գերակայությունների ձևավորման տրամաբանության առումով։ Այդ տրամաբանությանը կառուցած է մեր ազգային շահերի հետապնդման գերակա նպատակի վրա, մեր ազգային անվտանգության այդ ճարտարապետությունը կառուցած է գիտակցաբար, որպեսզի դա լինի համալրված։ Մենք այսօր ունենք լրջագույն մարտահրավեր մեր առջև, այդ լրջագույն մարտահրավերը արտահայտում է նաև այն աշխարհակաղակական որոշ իրողություններ տարածաշրջանային առումով եւ իրողություններ, որոնք մարտահրավեր են ոչ միայն Հայաստանի համար, դա վերաբերվում է, պարզ լեզու խոսենք, դա վերաբերվում է մեկ, պարզ լեզու ասած, դա վերաբերվում է այն ագրեսիվ քաղաքականությունը, որը վարվում է Թուրքիայի կողմից։ Եվ մենք սրա մասին խոսել ենք, նույնիսկ մենք սրա մասին խոսել ենք նաև մեր նախորդ հանդիպման ժամանակ եւ նաև մեր տարբեր այլ ձևաչափերով քննարկումների ժամանակ, որ մենք բացարձակ տեսնում ենք այդ ագրեսիվ քաղաքականության սփռումը,
ամբողջ հարևանությամբ եւ վտանգը որ դա տեղափոխվելու է նաեւ արտահանվելու է հարավային Կովկաս այդ մարտահրավերը վերաբերվում է մեզ ամիջապես այսօր ամիջապես եւ վերաբերվում է ամենախիստ ձևով դա մեր մեզ համար մարդկային կյանքեր է դա մեզ համար լրջագույն անվտանգության մարտահրավերը բայց այս մարտահրավերը միայն մեզ չի վերաբերվում եւ այդ առումով է որ այսօր այո այն ինչ տեղի է ունենում Արցախում եւ մարտի դաշտում դա նաեւ աշխարհագրական մարտահրավեր է եւ այդ առումով որ մենք ունենք իրավիճակ երբ մեր գործընկերների հետ միասին առաջերդին ես նկատի ունեմ համանախագահության երկրների հետ միասին մենք շարունակում ենք եւ շարունակել ենք աշխատել որպեսզի կարողանանք անհրաժեշտ արդյունքների հասնել մեր տարածաշրջանում կայունությունը եւ խաղաղությունը վերականգնելու եւ մեր ազգային այս լուրջ վտանգը նվազեցնելու եւ բացառելու առումով եւ Արցախի այսօրվա այդ գոյությունական պայքարը մեզ համար հանդիսանում է ինչպես որ եղել է այս բոլոր տարիների ընթացքում այսօր ուղղակի ամենա ծայրահեղ ձևով արտահայտվում է մարտի դաշտում բայց այդ ամենը մենք անում ենք այո մեր ուժերով բայց մենք նաև ունենք անհրաժեշտ համագործակցության բոլոր եղանակները եւ հնարավորությունները որոնք այսօրվա պայմաններում օգտագործվում են եւ պետք է օգտագործվեն հնարավորինս ակտիվ ոչ ամենն է հնարավոր կամ ոչ ամենն է արտահայտվում ամիջապես բայց մենք եղել եմ ունում ենք միջազգային հարաբերություններում միջազգային հարաբերությունների անդամ սուվերեն անդամ հետապնդում ենք մեր շահերը այս սուվերենության ամբողջ գործիքակազմը օգտագործելու միջոցով շնորհակալություն Շնորհակալություն արձագանք ունեք մարոչի Շնորհակալություն չէ ժամանակ խնայելու համար ոչ Արգելի գործընկերներ բյուջեի վերաբերյալ բյուջեի ընտրեմ պարոնիկը Շնորհակալություն ես նայեցի ըստ էության մենք իհարկե օգոստոս ամսին բավականաչափ մանրամասն քննարկում ենք արել եւ նկատեցի որ որոշ ցուցանիշները որոնք մեր գենդեր ազգայունության տեսանկյունից եւ այն քննարկել ենք տեղագտած բայց այնուհանդերձ այնտեղ դիվանագիտական վերապատրաստումների մասով մոտավորապես 3 անգամ 69 միլիոնից 3 անգամ ավելացնում այդ ծախսը ենթադրում եմ շենքային պայմանների բարելավմանն ամիտված որովհետեւ այլ մասնակիցների թվականակի մասով փոփոխություն չկա այդ հարց 1 եւ եթե թույլ տաք ես երկրորդ հարցն եմ միանգամից շատ հայկեր ձևակերպեմ օրինակ նայեք Ֆրանսիան Գորժ Գայլերին ճանաչեց ահաբեկչական կազմակերպություն հիմա նման բազում ահաբեկչական խմբավորումներ կամ կազմակերպություններ է մեր տարածաշրջանում վխտում օրակարգում կա հարց որ մենք էլ եւս ըստ էության այդ խմբավորումներին ճանաչենք որպես ահաբեկչական կազմակերպություն շնորհակալություն շատ շնորհակալություն ձեզ ինչ վերաբերվում է ուրեմն դիվանագիտական դպրոցին դուք շատ ճիշտ նկարտեցիք եւ նորից հիշեցնեմ որ սրա մասին մենք առիթ ունեցել ենք խոսելու օգոստոսին ծախսի ավելացումը կապված է նրա հետ որ մենք մեզ համար որոշում ենք ընդունել որ մենք պահպանում ենք մեր ազգային հարթակը արտաքին ոլորտում կադրեր պատրաստելու եւ վերապատրաստելու համար եւ այդ գործառույթը իրականացնելու համար մենք անցնում ենք ամբողջովին այսպես ասենք ազգային ինքնաֆինանսավորման սա է բացատրում թվի փոփոխությունը որ եթե մենք տարիներ շարունակ հիմնվել ենք ֆինանսական աջակցության վրա մեր այլ գործընկերների կողմից, մասնավորապես Եվրոմիության կողմից, մենք ի վերջո անցնում ենք այս կարևոր պլատֆորմի, այս կարևոր ինստիտուտի ազգային ինքնաֆինանսավորման համակարգին։
սա է բացատրում փոփոխություն։ Եվ այս թիվը ինքը բնականաբար ինքը կապրի իր շտկումները, որովհետև մենք նոր ենք անցնում դրան, եւ տարվա ընթացում ես կարծում եմ, որ 2022 թվականի համար մենք կկարողանանք ավելի, այսպես ասած, օպտիմիզացնել այդ թիվը եւ պահպանելով որակը ծառայության, այս ծառայության։ Ինչ վերաբերում է ձեր հաջորդ հարցին, ձեր հարցը բավական շատ արդիական է եւ ես ավելի կընդարձակեի ձեր հարցը այն առումով, որ մենք այո, այսօր մեր հայրենակիցները Արցախում եւ հայ ժողովուրդը պայքարում է փաստացի 3 թշնամու դեմ. Թուրքիայի, միջազգային ահաբեկիչ զինյալների եւ Ադրբեջանի դեմ. Եվ ահաբեկիչ զինյալների հայտնվելը մեր տարածաշրջանում ինքը առավել քան մարտահրավեր է, շատ ավելի լայն կոնտեքստում, քան զբուն մեզ համար։ Դրա հետևանքները իրապես լրջագույն են։ Ես չգիտեմ, ինչով էին մտածում Բաքվում, երբ որ ներքաշում էին այդ զինյալներին այս գործառույթի մեջ, այս պատերազմի մեջ ներկայացնում։ Որտեղ դա վտանգ է ամբողջ տարածաշրջանի համար եւ տարածաշրջանից շատ ավելի դուրս։ Եվ սա նոր իրողություն է մեր տարածաշրջանում, նոր իրողություն է, որը ի հայտ է բերում, առաջ է բերում գերակայությունների նոր շրջանակ, ահաբեկչության դեմ պայքարի, տարածաշրջանային առումով նոր անհրաժեշտ բաների, նպատակների։ Կա միջազգային համագործակցության շրջանակ, կան տարբեր տարածաշրջանային հարթակներ, որի մեջ մենք ներգրաված ենք, բայց սեպտեմբերի 27-ից սկսած, այսպես ասենք, մենք ունենք իրավիճակ, որը անմիջապես վերաբերվում է մեր տարածաշրջանին։ Եվ այդ առումով մոտեցումը դուք նշեցիք մեկ առանձին ինչպես ասենք, խմբավորում, հա՞։ Բայց մեր կարևորագույն այսօրվա գործառույթներից մեկն է ավելի համալրված եւ թիրախային աշխատանք կազմակերպել այս իրողությանը առնչվելու համար, այս իրողության դեմ պայքարելու համար տարածաշրջանային առումով, տարածաշրջանի մեջ։ Այդ վտանգը հասկանում ենք, որ դա սփռվելու է շատ ավելի լայն եւ շատ տարածաշրջանից շատ ավելի դուրս։ Եվ վտանգ է հանդիսանում բազմաթիվ երկրների համար, մեր հարևանության, ավելի լայն հարևանության համար։ Եվ ստեղ մենք պարքարելով ներկայումս դաշտում այդ երևույթի հետ, նաև մեզ համար անհրաժեշտություն է լինելու կառուցել ավելի հիմնավոր կարողություններ պայքարելու դրա համար, դրա դեմ նաև համագործակցության եւ քաղաքական առումով։ Արձագանք ունեք, պարոն։ Եկի տեսնով, եթե հնարավոր է, մենք կարող ենք արագացված կարգով այդ ընդունել եւս նման կարգի որոշում բոլորի նստեության նաեւ իրերը իրենց առումներով։ Շատ ավելի կոնկրետ, եթե լինեմ, այո, այդ առումով մեր համար ահաբեկչության դեմ պայքարը այն ուղություններից մեկն է այսօրվա մեր առօրյա խնդիրների առումով։ Ես այստեղ վստահ եմ, որ մոտ ժամանակներս ավելի կոնկրետ կարողանանք խոսել դրա մասին, բայց ներկայումս մեր մոտ շատ ակտիվ ներգրավում է թե միջազգային եւ թե երկկողմանի ուղություններով համակարգելու պայքարը ահաբեկչության դեմ, պայքարը այդ երևույթի դեմ, ահաբեկիչ զինյալ վարձկանների դեմ պայքարելու առումով։ Ներկայումս հենց հիմա կառուցված է այդ երկխոսության համակարգը, որպեսզի մենք կարողանանք ավելի թիրախային, ուրեմն թիրախային ձևով հետապնդել նպատակը։ Դրա համար ես կարծում եմ, որ
ամենամոտ ժամանակներս կկարողանանք մի փոքր ավելի կոնկրետ խոսել դրա մասին։ Հակալություն, արգելի գործընկերներ, եթե ճիշտ եմ հասկանում թեմայի վերաբերյալ հարցերը սպառվել են, այդպես անցնենք ընդհանուր թեմաներին։ Խնդրեմ, պարոն Իգիցյան։ Շնորհակալություն։ Ըստ էության նաև բյուջեի հետ է կապված, այսինքն ցանկացած հարց, որ մենք քննարկում ենք, իհարկե այս կամ այն ձևով առնչվում է ծախսերի հետ։ Պարոն նախարար, իհարկե մենք բոլորս գիտենք, համոզված ենք, պատերազմը ավարտվելու է իհարկե Լեռնային Ղարաբաղի հաղթանակով, Հայաստանի համայն հայության, միջազգային կազմակերպությունների, բարեկամ երկրների աջակցությամբ հաղթանակի լինելու և իհարկե լինելու է Ադրբեջանի և Թուրքիայի այդ ալյանսի խայտառակ պարտություն։ Պարզ է, որ արդեն այս իրավիճակում ձեր գործնեության վրա մեծ բեռ է, մենք տեսնում ենք, դուք լրացուցիչ աշխատանք եք տանում, բոլորս ենք տանում, նաև ներքին քաղաքականության մեջ մենք որոշ փոփոխություններ ենք մտցրել, որոնք առնչվում են այս կամ այն ձևով ծախսերի հետ։ Պատերազմից հետո հիմնական մեր նպատակը լինելու է նաև ձեր նպատակը մեզ հետ բոլորիս միասին լինելու է այս հաղթանակի դիվանագիտական հաստատումը, և դա պահանջում է լրիվ այլ տեսակի աշխատանք։ Այդ աշխատանքը լինելու է նաև ավելի ֆունկցիոնալ, կազմակերպչական, քաղաքական, դիվանագիտական և այլն, որովհետև այս պատերազմում բոլոր խախտումները պետք է համապատասխան ձևով ձևակերպվեն և տարածվեն և հաստատվեն բոլոր մարմիններում։ Եվ իհարկե դա պահանջելու է լրացուցիչ աշխատանք, կարող է նաև լրացուցիչ մարմինների ստեղծում ձեր վրա կենտրոնական դեսպանություններում։ Նայեք, եթե նախկինում մենք ուղղակի ասում էինք, որ այդ վտանգը կա, Ադրբեջանը ունի այս կամ այն նպատակ, հիմա այս նպատակը արդեն երևաց և ուղղակի մենք պետք է հասցնենք։ Չեք կարծում, որ հիմա այս պահն է, որ մենք պետք է հաշվարկենք ձեզ հետ միասին, որ մասը այս աշխատանքի կպահանջի նաև ոչ միայն ֆունկցիոնալ կազմակերպչական, այլ նաև նյութական աջակցություն բյուջեի հետ, բյուջեում արտացոլված, և ինչպես դա կարող ենք այսօր անենք, չնայած հասկանում եմ, ցանկացած պահին կարող ենք անդրադառնանք, բայց այս աշխատանքը դուք ինչպես եք պատկերացնում, նկատի ունենալով հնարավոր օղակների կամ աշխատանքի ծավալների ավելացումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գյան, երկրպես շնորհակալ եմ ձեզ հարցի համար, և ասեմ ձեզ, որ բնականաբար ներկայումս մենք իհարկե մեր աշխատանքը կլանված է անմիջապես անմիջական օպերատիվ աշխատանքների վրա։ Մեզ համար բնականաբար շատ պարզ հասկանում ենք, որ ներկայիս իրողությունները նաև իրենց հետ բերում են անհրաժեշտ շտկումներ և փոփոխություններ, վերանայման անհրաժեշտություն որոշ հարցերի շուրջ, որը ավելի կկրիստալիզացվի ինչ-որ պահից։ Ես անդրադարձա նոր մի հարցի, որը նոր իրողություն է մեր տարածաշրջանում և որը պահանջելու է նոր գործիքակազմերի զարգացում, ես ահաբեկչությունը նկատի ունեմ։ Բնականաբար դա անհրաժեշտություն է լինելու, ինչպես է դա անդրադառնալու ինստիտուցիոնալ և ֆինանսական առումով, ես հիմա ճիշտ ասած մեր եղած ռեսուրսով մեզ անհրաժեշտ է լինելու հիմա իրականացնել գործառույթ, և դա մենք կարող ենք անել։ Հետագայում ինչպես կլինեն շտկումները, ես կարծում եմ, որ հիմա մի քիչ դժվար է դրա մասին խոսել, բայց ամբողջովին ընդունում եմ ձեր ասածը, որ և բոլորս շատ լավ գիտակցում ենք, որ այն ինչ որ հիմա տեղի ունենում, իր հետ բերում է նաև որոշ վերանայումների անհրաժեշտություն, դրանց ծավալը ինչպես է լինելու, ես հիմա չեմ կարծում, որ հնարավոր է, ոչ թե չեմ ուզել, չեմ կարծում, որ հնարավոր է հիմա արդեն այսպես հստակ ուրվագծել դրանք, և վստահ եմ, որ մենք մեր եղածի մեջ կկարողանանք տեսնել ինչն է հնարավոր վերադասավորել
ֆինանսական առումով, բյուջետային առումով եւ ինչ նոր մարտահրավերներ եւ ինչ նոր գերակայություններ առաջ կգան արդեն մոտ ժամանակներում եւ որոնք պահանջեն նաեւ բյուջետային համապատասխանեցում թե եղածի մեջ վերադասավորումների առումով թե 2022-ի համար ծրագրավորելու առումով որոշ բաներ լինելու են բնականաբար որոնք ավելի միջնաժամկետ երկարաժամկետ բնույթի են լինելու եւ այդ առումով մենք բնականաբար 2022 թվականի բյուջեն պետք է հաշվարկենք հաշվի առնելով արդեն նոր իրողությունները շնորհակալություն արձագանք ունեք բան չունեք տիկին բերլույան համեցեք Հարգելի պարոն նախարար, ինչպես բազմիցս նշվել է, նոր իրականության ռազմավարության ուղություններից մեկը, դա Արցախի Հանրապետության սուբյեկտայնության բարձրացումն է, ինչպես որպես նպատակ, այդ տեսակետից հարցս վերաբերում է եւ ռազմավարությանը եւ բյուջետային հարցերին, արդյոք այդ գործունեությունը ինչպես է արտացոլվում ներկայացված բյուջետում, ինչ ուղղություններ եւ գործողություններ են նախատեսվում համագործակցության տեսակետից արտաքին գործերի նախարարության հետ Արցախի Հանրապետության, եթե հնարավոր է կարճ նկարագրեք, եւ երկրորդ հարցը, ինչքանով եք դուք տեսնում անհրաժեշտություն այս նոր իրողության մեջ Հայաստանի անդամակցությունը նոր միջազգային հարթակներում միությունների պետությունների տարբեր միավորումներում, որոնց մեջ մենք դեռևս գուցե չկանք, արդյոք այդպիսի անհրաժեշտություն տեսնում եք որպես ռազմավարական ուղղություն, եթե այո, ապա նույնպես ինչպիսի ծրագրեր կան եւ արդյոք այս տարի եք նախատեսում նման գործունեություն, թե հետագայում շնորհակալություն։ Շնորհակալություն դեմ Մեգլան, Ուրեմն ինչ վերաբերվում է Արցախի սուբյեկտայնությունը, Արցախի սուբյեկտայնության հարցը մեզ համար բնականաբար նոր հարց չի։ Բայց ես հիմա այսպես ձևակերպեմ, այսօրվա իրողությունները, այսօրվա իրավիճակը առավել ընդգծում է մեկ պարզ իրողություն եւ ավելի ընդգծում է մեկ պարզ գերակայություն, որը մշտապես եղել է գերակայություն։ Մշտապես Արցախը, Լեռնային Ղարաբաղը որևէ ապագա Ադրբեջանի կազմում չունի։ Չի ունեցել ու չունի։ Նման իրավիճակը նշանակում է Արցախը առանց հայերի։ Դա չի լինելու։ Սա առավել ընդգծված է այսօր։ Այնինչը կատարվում է այսօր դաշտում։ Սա առավել ընդգծում է մեր ոչ թե արտաքին քաղաքականության, մեր համազգային նպատակը։ Ես սրա մասին շատ երկար եմ, շատ ենք խոսել։ Համազգային, ես նկատի ունեմ համազգային։ Ես չեմ կարծում, որ որևէ հայ, որտեղ որ ինքը գտնվի, Լոս Անջելեսից մինչև Սիդնեյ կամ, չգիտեմ, Փարիզից մինչև Բեյրութ, Մոսկվայից մինչև Բուենոս Այրես, որ կարող է համակերպվել որևէ մտքի հետ, որ մեր հայրենակիցները, 150 000 հայրենակիցները Ղարաբաղում, որոնք այսօր պահապանն են մեր ինքնության ամրության, կարող են ենթարկվել վնասի։ Դրա համար ես սուբյեկտայնության մասին չեմ խոսում, նշան պարզ իրողության մասին, որը այսօր առավել անգծված նպատակ է։ Եվ ամբողջ մեր ոչ միայն արտաքին քաղաքականության, այլ համազգային ռեսուրսը ուղված է դրան։ Ուղված է դրան բոլոր առումներով։ Եվ մեզ համար չափազանց էական է աշխատել միասին բոլոր այդ մեր համազգային ամբողջ ռեսուրսի առումով համալրված նպատակային այս խնդիրը, ներողություն, այս խնդիրը հետապնդելու համար։ Ձեր հարցը, որ վերաբերվում էր մեր նոր հարթակներ հայտնաբերելու և անդամակցության առումով, ասեմ այսպես, մեր մոտ գոյություն ունի ձևավորված
այդ համակարգը, որտեղ մենք աշխատում ենք երկկողմ մակարդակով եւ նաեւ բազմակողմ։ Մենք հաշվի առնելով մեր կարողությունները, ինչ երկիր ենք, ինչ չափի երկիր ենք, ինչ կարողությունների երկիր ենք, բնականաբար բազմակողմանիությունը մեզ համար ունի մեծ նշանակություն։ Եվ այդ առումով նպատակը չի փոխվելու, անկախ ամեն ինչ չի փոխվելու։ Բազմակողմանիությունը գլոբալ կազմակերպություններից մինչև տարածաշրջանային կազմակերպություններ, ուրեմն մեր մասնակցության, ներգրավվածության, ուրեմն մեր ընդգրկումը մշտական, մեր արդյոք մշտական խնդիր է, թե մենք արդյոք պետք է նոր կազմակերպություններ, արդյոք կլինեն նոր կազմակերպություններ, ես արդեն նշեցի մի ուղղություն, որտեղ այսօրվա, հասկանում եք ինչպես է, կան բազմաթիվ համագործակցության ուղություններ, որոնք կարող են լինել առաջնային կամ երկրորդական նշանակության մեր արտաքին քաղաքականության համար, այսինքն հաշվի առնելով դրանց ազդեցությունը մեր անմիջական ազգային շահերի վրա։ Այսօրվա իրողությունները ի հայտ են բերում նոր անհրաժեշտություն ամրապնդելու, ամրագրելու, ուժեղացնելու մեր համագործակցությունը որոշ ուղություններով, որը մենք խոսեցինք, նշեցի, հա, եւ եղածի մեջ աշխատելով նաեւ միգուցե ձգտել նրան, որ մենք կարող ենք նոր հարթակներ ձևավորել։ Այսինքն, որևէ կերպ ասեմ, որ մենք հիմա մտածում ենք, որ ինչ-որ մի տեղից տեղափոխվենք մյուս տեղ կամ ինչ-որ նոր բաների մեջ, նոր հարթակների մեջ ներգրավել, ես հիմա կոնկրետ ասելու կարիք չունեմ, որովհետև նման կոնկրետ խնդիր չենք տեսնում։ Մենք գիտենք, որ մենք մեր եղածը բազմակողմանիության առումով, եւ մենք բնականաբար եւ այս շրջանում մեզ համար արտահայտվում է բազմակողմանիության, այսպես ասենք, այնինչ որ տեղի ունենում մեր տարածաշրջանում, մի ցույց է դնում նաև բազմակողմանիության թերությունները։ Եվ մենք արդյոք պետք է հետ կանգնենք, երբեք, բայց եղածը արդեն մեզ համար տալիս է հնարավորություններ վերադասավորելու որոշ կերակայություններ, արդեն հստակ։ Վի արդյոք մենք նոր կազմակերպությունների մեջ կնենք, ըստ անհրաժեշտության, հիմա չեմ կարող ասել, որ ես բացահայտ կարող եմ ձեզ ասել, որ ես հստակ հիմա անհրաժեշտություն եմ տեսնում, որ մենք այս կամ այն նոր մի ուղությամբ աշխատենք։ Մեր եղածը արդեն բավարար կարողություններ տալիս է մեզ, եւ ըստ անհրաժեշտության պետք է շարժվենք։ Մերսի։ Տիկին Բերլյան, արձագանք չունեք, խնդրեմ, պարոն Բաբաջյան։ Շնորհակալություն։ Հաշվի առնելով պատերազմական իրողությունները, ես ձերնապահ կմնայի ընդհանրապես գնահատելուց մեր դիվանագիտական աշխատանքը և նախորդ ժամանակահատվածում, բայց չենք կարող չարցանագրել, որ պատերազմական իրավիճակում սովորաբար դիվանագիտական ճակատում մենք քաղում ենք այն պտուղները, ինչ ցանել ենք խաղաղության պայմաններում։ Եվ գալով օրվա քննարկվող հիմնական հարցին, բյուջետային հարցերին, ես պիտի ուզեի, որպեսզի մենք առավել կանգ առնեինք այն հատվածի վրա, որ վերաբերում է մեր դիվանագիտական կարողություններին, հատկապես մեզ բարեկամ համարվող երկրներում երբ մենք պատերազմական իրավիճակում այդ երկրներից բոլորովին այլ սպասումներ եւ այլ ակնկալիքներ ունեինք, եւ հիմա հասկանում ենք, որ գուցե եւ ոչ բավարար ջանքի եւ աշխատանքի պատճառով այդ սպասումներն ու ակնկալիքները չարդարացան։ Ես պիտի ուզեի իմանալ, արդյոք ծրագրում ենք այստեղ ևս որոշ վերաբաշխումներ անել այդ ուղղությամբ։ Եվ մի այլ կարևոր հարց, որ վերաբերում է ներկա իրողություններին և գուցե նաև բյուջետային նոր ուղղության, դա Ադրբեջանի դեմ
ՄԱԿ-ի միջազգային դատարանում ռասայական խտրականության բոլոր ձևերի վերաբերյալ կոնվենցիայի հիման վրա հայցի հարուցմանն է առնչվում և արտաքին քաղաքական գերատեսչության մասնակցության այդ գործում, եթե չեմ սխալվում, պարոն նախարար, ձեր գերատեսչությունը հասցրել է հարաբերվել մեր երկրում շատ հեղինակավոր միջազգային իրավունքի մասնագետներին, և դուք ունեցել եք այդպիսի քննարկումներ, պիտի ուզեի իմանալ, որտեղ է հասել այս գործընթացը և ինչու մինչև հիմա այդ գործին, այդ կարևոր աշխատանքին ընթացք տրված չէ։ Շնորհակալություն, պարոն Բաղաջանյան, եթե թույլ տաք, ես սկսեմ ձեր երկրորդ հարցից, և խնդրեմ ձեզ, որ մենք ունենանք համաձայնություն, որ ես չեմ բացահայտելու մեր անելիք քայլերը։ Մոտեցման առումով եկեք լինենք շատ պարս ու կոնկրետ։ Եթե մենք ինչ-որ մի քայլ ենք ուզում անենք, այդ քայլը նպատակա թե միջոցա։ Այն ինչ-որ դուք ասում եք, միջոցա։ Եվ այդ միջոցն է գնահատվում նպատակին հասնելու համար։ Իսկ նպատակը, նորից կրկնեմ, նպատակը մեկն է և առնչվում այն հարցին, որը մենք քննարկում ենք, երբ որ խոսում ենք Տիկին Բեգլարյանի բարձրացած հարցի շուրջ։ So, ինչի արել ենք, թե չենք արել, գնահատվում է մեկ բանի համար։ Միջոցը, այդ միջոցը ծառայում է մեր նպատակին, ինչքանով է համալրում ուժեղացնում մեր նպատակը։ Ուղղակի քայլ անելը, որովհետև բանա այդ քայլը, այսպես ասած, բացահայտ է, բավարար չի, եթե մենք չենք գնահատում, թե ինչպես է դա ծառայում մեր նպատակին։ Բայց ասեմ հետևյալ կերպ, այդ առումով մեր մոտ բավական խորացած, ընդարձակ և ընդհանրապես շատ բաներում ամեն ինչը պատրաստ է։ Այսինքն մնում է միայն, այսպես ասած, կոճակը սխմել։ Յուրաքանչյուր կոճակ սխմելը պահի նպատակի գնահատման վրա հիմնված։ Եվ այո, մեր մոտ կա նաև այդ առումով, մեր մոտ կա բավական լավ համալրված, այսպես ասենք, ծավալ։ Եվ թե ինչպես են գործելու, մենք վստահ ենք մեր մասնավոր զրույցների մեջ ավելի կկարողանանք խոսել դրա մասին, բայց վստահ ենք, որ դուք ըմբռնումով կմոտենաք, որ նախընտրելա մասնավոր զրույցում խոսել սրա մասին։ Ինչ վերաբերում է ձեր առաջի հարցին, ես հասկանում եմ ձեր հարցը, և ստեղ կարող ենք շահանակել, բանավիճել, թե այս կամ այն ուղղությամբ։ Ինձ համար միանշանակ չեն պատասխանները այս կամ այն ուղղությամբ, արդյոք, որ այսպես լիներ, այնպես կլիներ, թե ինքը ծանր և բարդ բանա թեմայա կամ ինչպես ասեմ, երանգներ և շերտեր ունի, բայց մեկ բան ինձ համար այսօր շատ հստակ է, որ մենք սկզբունքորեն մեր հիմնական բոլոր մեր գործընկերների հետ մենք աշխատում ենք անմիջապես բոլոր մակարդակներով, ամենաբարձրից սկսած բոլոր մակարդակներով, բոլոր ուղություններով, և որև է դեֆիցիտ չունենք աշխատելու, այնիկատ ունեմ բոլոր մակարդակներով աշխատելու, որև է դեֆիցիտ չունենք։ Ստեղ նորից հարցեր են, որոնք մեր
միայն դա դիտարկել խիստ միայն, այսպես ասած, մեկ ուղղության մեջ, հա, ինչ որ անձի մեջ կամ ինչ որ մի հատվածի մեջ ծառայության կամ ընդհանուր մեր համակարգի, ինքը նեղացնում է մեր եզրակացությունների համար կարբաները։ Բնականաբար եւ ես եւ դու գիտենք թե ինչ թերություններ կան եւ ինչ սխալներ կան, ես ինքս կարող եմ ձեզ պատմել թե ինչ բաներ կան, որ կարող եմ միգուցե մի քիչ ավելի արագ անել, ավելի դանդաղ անել, բայց մի բան, որ վստահ կարող եմ ասել, երբեք չենք շեղվել նպատակից, հա, բայց ես չեմ կարող համաձայնվել, որ մենք զուտ մեկ հանգամանքով դիտարկենք եւ գնահատենք թե ինչ ունենք այսօր։ Այդ մեկ հանգամանքով մեզ նեղացնում է մեր եզրակացությունների համար մեր դաշտը։ Բայց ընդհանուր առմամբ ես կարող եմ ասել հստակ մի բան, որ մեր քաղաքականությունը, կառավարության քաղաքականությունը եղել է շատ հետևողական եւ կայուն։ Որևէ քննարկում, որ վերաբերում է մեր հարաբերություններին, որևէ մեր գործընկերոջ հետ, եւ հիշում եք, որ առաջի օրվանից Հայաստանի արտաքին քաղաքականությունը մնացել է կայուն, որևէ տեկտոնիկ շարժ մեր արտաքին քաղաքականությունը իրեն թույլ չի տվել, եւ մնացել է կայուն, կայուն եւ հետևողական իր բոլոր գործընկերների հետ, բոլոր ուղղություններով եւ հիմնական գործընկերների հետ կառուցել հարաբերություններ, որոնք հիմնված են այդ տրամաբանության վրա, որոնք հիմքում են այդ հարաբերությունների։ Դրան լինեն դա դաշնակցային հարաբերություններ, թե այլ տիպի հարաբերություններ, որ մենք ունենք մեր շատ կարևոր գործընկերների հետ։ Լինի դա Ռուսաստանի դաշնության հետ, լինի դա մյուս գործընկերների հետ, Եվրոմիության ուղղության, Միացյալ Նահանգների, Իրանի, Վրաստանի եւ այլն։ Մենք եղել ենք շատ կայուն եւ հետեւողական։ Մենք առնչվել ենք տարբեր մեկնաբանությունների հետ, տարբեր այսպես ընկալումների հետ, մեր նպատակների վերաբերյալ կամ մեր աշխատանքների վերաբերյալ, բայց մի բան, որ չի փոխվել երբեք, դա կայունությունը մեր արտաքին քաղաքականության եւ հետեւողականությունը անկախ ամենից, եւ դա եղել եւ մնում է հիմքում մեր արտաքին քաղաքականությունը, եւ այդ առումով մենք շատ վստահ ենք մեր արածի մեջ եւ վստահ շարունակում ենք այդ կոնտեքստում, այդ ձևով աշխատել մեր գործընկերների հետ։ Ինչ որ այսօրվա իրողությունը, այսօրվա իրողությունը իր մեջ պարունակում է բազմաթիվ շերտեր, որոնք վերաբերվում են ազգային շահին, ազգային շահերին, տարածաշրջանային իրողություններին, կարողություններին արձագանքելու մարտահրավերներին, եւ Թուրքիան հանդիսանում է լրջագույն մարտահրավեր տարածաշրջանային եւ տարածաշրջանից դուրս այդ ուրեմն վտանգների, եւ այս ամենի մեջ մեր աշխատանքը նորից եմ գրում, մենք սահմանափակված չենք որևէ ձևով մեր շփումների մեջ յուրաքանչյուր ցանկացած մակարդակով, դրանց ոչ մակարդակն է մեզ համար պակաս, ոչ էլ frequency, որակը կամ բանը, ինչքան որ անհրաժեշտ է, հա, frequency-ը, թե մակարդակը, թե որակը, թե հաճախականություն, որևէ սահմանափակում չունենք գնահատելու, աշխատելու, խորհրդակցելու, միասին որոշելու, ինչպես ենք մենք իրականացնում մեր գործառույթները համագործակցությամբ մեր հիմնական գործընկերների հետ, առնչվելու այս մարտահրավերներին, այս մարտահրավերին, որը արտահայտվել է նման ծայրահեղ ճգնաժամային ձևով մեր տարածաշրջանում մեր հանդեպ, որը պարզ լեզվով ասած պատերազմ է Լեռնային Ղարաբաղում։ Դրա համար նորից սա քննարկում է, որը մենք ունենալու ենք շատ երկար, եւ վստահաբար ինչ որ պահ լինելու է, որ կարողանանք ավելի, այսպես ասած, հանդարտ ձևով խոսել սրա մասին, բայց այսօր մենք ունենք գործառույթ իրականացնելու, եւ այդ գործառույթը իրականացնելիս որևէ խնդիր
որևէ պահ չենք ունեցել ներգրաված լինելու եւ աշխատելու շատ արդյունավետ ձեւով մեր բոլոր գործընկերների հետ, նորից կրկնեմ ամենակարևորը, բոլոր մակարդակներով սկսած ամենաբարձր մակարդակից եւ անհրաժեշտ հաջողակամությամբ։ Վստահ եմ, որ մեզ այս երկխոսությունը շարունակական է լինելու, որովհետև այո, շատ էական է եւ ամենակարևոր արժեքը, որ մենք այս երկխոսության այս բանավեճերի մեջ գտնում ենք ճիշտ ուղղությունը եւ միասին որոշում համաձայնվելով, չհամաձայնվելով, բայց միասին տեսնելով, թե ինչպես ենք մենք շարժվում առաջ։ Դրա համար իսկ շնորհակալ եմ, որ դուք հիմա արդեն բարձրացեք այս հարցը։ Բայց սա վստահաբար մեզ համար շարունակական երկխոսություն է եւ ես իրապես շատ ուրախ եմ, որ մենք այդ կարողությունը, այդ հնարավորությունը ունենք եւ ունենալու ենք։ Մերսի։ Պարոն Բաբաջանյան, արձագանք չունեք։ Խնդրեմ, Տիկին Սամսոնյան։ Պարոն նախարար, պատերազմական իրավիճակում ուզած թե չուզած գործի են դրվում բոլոր դիվանագիտական ռեսուրսները, խողովակները, հարթակները միաժամանակ։ Հաշվի առնելով Ադրբեջանի հայաթափության նպատակները, որը ուղեկցվում է նաև շատ դիտավորյալ եւ ուղղակի հարցակումներով մեր հոգեվոր ժառանգության վրա, խոսքը Շուշիի Սուրբ Ղազանչեցոտ եկեղեցու ռմբակոծման մասին է, այս բոլոր փաստերը դիտարկելով եւ նաեւ փաստելով այն, որ մենք 2019 թվականին միացել էինք կրոնական ազատությունների միջազգային ալյանսին, որ նաեւ մեր գլխավոր նպատակը ցեղասպանության կանխարգելմանը նպաստելն էր, որտեղ մենք ամբողջ աշխարհում ունենք եւ գտնում ենք, որ այդ հանձնառությունը պիտի կրենք, արդյոք որևէ քննարկում եղել է կամ կարող է օրակարգային հարց դառնալ այդ ալյանսում այն ամբողջ պատերազմական հանցագործությունները, որը տեղ է ունենում հայության նկատմամբ եւ հայության հոգեվոր մշակութային ժառանգության նկատմամբ? Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տիկին Սամսոնյան, շատ էական հարց է, որովհետեւ մեր մասնակցությունը այդ ալյանսին եւ նաեւ ավելի լայն իմաստով մեր աշխատանքները կրոնական ազատությունների ուղղությամբ, այդ միայն դրանով չեն սահմանափակվում, կան տարբեր այլ հարթակներ, տարածաշրջանային, եվրոպական եւ գլոբալ կամ ինչ խմբավորումների միջոցով, ինչպիսին է այս ալյանսը, որտեղ մենք հետապնդում ենք մեր ընդհանուր այդ քաղաքական այդ ուղղություններից մեկը, կրոնական ազատությունների հարցը, այո, ավելի լայն իմաստով վերաբերվում է մարդու իրավունքների, մարդու իրավունքների պաշտպանության ավելի լայն մեր գերակայությանը նաև արտաքին քաղաքականության մեջ։ Դրա պաշտպանությունը այսօրվա դրա արտահայտումը այս կոնֆլիկտի մեջ է նաև։ Շատ հաճախ գիտեք, որ եւ իմ կողմից եւ ընդհանրապես մենք խոսում ենք մեկ բանի մասին, որ Լեռնային Ղարաբաղը կոնֆլիկտ չէ։ Լեռնային Ղարաբաղը մարդիկ են։ Մարդիկ, որոնց հենց իրավունքները, կյանքի իրավունքից սկսած իրենց ամբողջ այդ համակարգը իրավունքների վտանգված է եւ դա չի կարող տեղի ունենալ։ Եվ այն, ինչ որ տեղի ունենում այսօր դաշտում, նաեւ արտահայտվում է այդ ժառանգության վրա։ Եվ ի դեպ ոչ միայն եկեղեցուն է վերաբերվում դա, այլ նաեւ գիտեք, որ եղել է նաեւ վնաս մսկիթին։ Այո, եւ բնականաբար հիմա այն շրջանն է, երբ որ փաստեր են տեղի ունենում, գրանցվում եւ տեղափոխում։ Ես ասեմ ձեզ, որ հիմա չեմ հիշում ժամկետները, բայց այո, դա լինելու է քննարկման առարկա։ Մենք այսօր բնականաբար ոչինչ բաց չի թողնվում, ինչ որ վերաբերվում է տեղեկատվության փոխանցմանը, իրազեկմանը։ Այո, իրազեկմանը։ Մենք դա տարբեր ձևերով է արվում, դա արվում է հանրային ձևով, արվում է հայտարարությունների միջոցով եւ դրանք հանրային ձևն է, բայց նաեւ մասնագիտական առումով փոխանցումը տեղեկությունների եւ ընդգրկումը այդ հարցի միջազգային օրակարգի մեջ տարբեր հարթակներում, տարբեր ձևով, եւ դա միայն ալյանսին չի վերաբերվում։ Դա միայն ալյանսին չի վերաբերվում։ Կան տեղեր, որտեղ մենք մի փոքր ավելի
գոհենք մի փոքր ավելի դժգոհենք արագության առումով, թե ինչպես են որոշները արձագանքում կամ որոշները, բայց սա է իմասին, սա էլ աշխատանքի իմաստն է, բայց որ սա չի կարող ուշադրության ենթակա չլինել և ուշադրության կենտրոն, այսինքն ուշադրության հիմնական հարցերից մեկը չլինել, բնականաբար չի կարող այդպես, բնականաբար դա կարևորագույն ուղություններից մեկ է, որը արտահայտում է մեր հիմնական այդ արգումենտը, իրողությունը, որ մեր հայրենակիցներին սպառնում է գոյատևական վտանգ։ Եվ պայքարը դրա մասին է, և դա բացառվելու է, և դրա համար մեր հայրենակիցները մենք համազգային առումով, մենք այսօր պայքարի մեջ ենք, պատերազմի մեջ ենք։ Դա այն ուղություններից մեկն է, արտահայտման մեր հիմնական այս մարտահրավերի։ Եվ այո, այն ինչ որ անհրաժեշտ է հիմա արվել է, շարունակելու արվել, և ոչ մեկ ուղությամբ, մենք ունենք տարբեր հարտակներ, նաև նույն ժառանգության առումով մենք ունենք UNESCO-ն և այլն, նույն տարածաշրջանային հարտակները, դեռևս մենք բնականաբար այն շրջանում ենք, երբ որ զարգացումների փուլ է, այդպես այդքան երևի։ Արձագանք ունեք, Տիկինսյանս։ Արձագանք չունեմ, շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն նախարար։ Այլ հարցեր կան նախարարին, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան, ըստ այդմ կարող ենք ավարտել մեր քննարկումը, պարոն նախարար, ուզում եմ շնորհակալություն ձեզ հայտնել քննարկման համար և մեր աջակցությունը հայտնել այս կարևոր պահին ձեր կարևոր գործին, շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ, ես իրապես շնորհակալ եմ, որովհետև նորից եմ ասում, մեր ամենամեծ արժեքներից մեկը այն է, որ մենք այս բաց և շատ սուր քննարկումների մեջ է, որ մենք գտնում ենք մեր համազգային, մեր ընդհանուր գիծը, քննարկում, քննադատում, գնահատում միասին, և այդ դրա նշանակությունը չափազանց բարձր է, և ինձ թվում է, որ մեր ազգային ուժը հենց դրանում է, և ես շատ շնորհակալ եմ այդ և այսօրվա քննարկման համար, հասկանալով, որ որոշ սահմանափակումներ ունենք, բայց և այսօրվա քննարկման համար, և առավել ևս այն համագործակցության համար, որ մենք ունենք ազգային ժողովի և արտաքին գերատեսչության միջև, և այս շրջանում ես շատ հաճախ եմ շփվում ձեզնից շատերի հետ, և միմյանցից տեղյակ լինելով և համակարգելով մեր աշխատանքները, կարծում եմ, որ առավել արդյունավետ ենք հետապնդում մեր կարևորագույն այս նպատակը, որը բխում է այսօրվա պատերազմից, այսօրվա այս ճգնաժամից։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։